Ալեքսանդր Սպենդերյանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոն հուլիսի 23-ին Հայաստանի ժողովրդական արտիստ Վիլեն Գալստյանի հոբելյանական երեկոն։ Հուլիսի 27-ին և 28-ին Ջուզեպե Վերդի Աիդա օպերա 4 գործողությամբ բեմադրող ռեժիսոր Մարիո Կորրադի, բեմադրող նկարիչ Ավետիս Բարսեղյան, խմբավար Կարեն Սարգսյան, բալետմայստեր Վիլեն Գալստյան, լուսային ռեժիսոր Անդրեա Բորելլի։ Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը հուլիսի 24-ին հովեր կամերային երգչախումբ գեղարվեստական ղեկավար և խմբավար Սոնա Հովանիսյան։ Հուլիսի 25-ին դասական երաժշտության համերգ նվիրված ակադեմիկոս Սիսակյանին։ Հուլիսի 26-ին Հայաստանի պետական կամերային նվագախումբ գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյան, ծրագրում Բախ, Շոստակովիչ, մենակատար Դավիթ Հարությունյան։ Համերգների սկիզբը ժամը 19-ին։ Երևանի պատմության թանգարանում բացվել է Երևանի գույները խորագիրը գրող ցուցահանդես, նվիրված Երևան քաղաքի պատմության թանգարանի 80-ամյակին։ Հայ անվանի գեղանկարիչների 40-ից ավելի գեղանկարներ՝ Մարտիրոս Սարյան, Գևորգ Մաշինջախյան, Սեթրա Կարակելյան։ Հայաստանի ազգային պատկերասրահում տպագիր գրաֆիկայի ցուցահանդես 160 աշխատանք, նվիրված սյուրռեալիստական ուղղության նկարիչների Սալվադոր Դալի, Հանս Բելմեր, Լեոնոր Ֆինի, Ջորջո Դե Քիրիկո, աբստրակցիոնիզմի հիմնադիր Վասիլի Կանդինսկու գրաֆիկական թերթերը, քսիլոգրաֆիա, Լոս Անջելեսի Արժիլե պատկերասրահի տնօրեն Քրիստին Արժիլեի հավաքածուից։ Նաև հայ նկարիչների ստեղծագործություններ, ովքեր կրել են սյուրռեալիզմի ազդեցությունը Երևան Քոչար, Հակոբ Հակոբյան, Լևոն Թութունջյան, Գրիգոր Խաչատրյան, Սերգեյ Փարաջան։ Երևանի կամերային թատրոնը ներկայացնում է հուլիսի 23-ին և 24-ին կառավարական համերգ երաժշտական շոու ներկայացում։ Ներկայացման հեղինակ և բեմադրող ռեժիսոր Արա Երնջակյան։ Ներկայացումների սկիզբը ժամը 19-ին։ Հուլիսի 27-ին և 28-ին կաբարե երաժշտական շոու ներկայացում։ Սցենարի հեղինակ և բեմադրող ռեժիսոր Արա Երնջակյան։ Ներկայացումների սկիզբը ժամը 19-ին։ Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոն հուլիսի 24-ին ժամը 14-ին Վլադիմիր Օռլով, Ոսկե Չուտիկը։ Հուլիսի 30-ին 31-ին ժամը 14-ին Աբու Հասանի Մաշիկները։ Խամաճիկների պետական թատրոնը ներկայացնում է Հանս Քրիստիան Անդերսեն, Մատնաչափիկը, երաժշտական ներկայացում, բեմադրությունը Աննա Էլբակյանի, հուլիսի 23-ին, սկիզբը ժամը 12:30-ին և 14-ին։ Հանս Քրիստիան Անդերսեն, Մերկ Թագավորը, երաժշտական ներկայացում, բեմադրությունը Արմեն Էլբակյանի, հուլիսի 24-ին, 12:30 և 14-ին, հուլիսի 29-ին, ժամը 19-ին։ Հուլիսի 30-ին Հովանես Թումանյան լինում է չի լինում, բեմադրությունը Լիլի Էլբակյանի, ներկայացումների սկիզբը ժամը 12:30-ին և 14-ին։ Հրավիրում է Երևանյան կրկեսը, մեր մանկության կրկեսը, բազմաժանր ծրագիր երկու բաժնից, ծրագրում հանդես կգան վարժեցրած կենդանիներ, օդային մարմնամարզիկներ, ակրոբատներ, ձեռնածուներ, էկվիլիբրիստներ, աչպարարներ և ուրախ ծաղրածուներ։ Ներկայացումները տեղի կունենան 24-ին և 31-ին, սկիզբը ժամը 17-ին։